Աջարաբեթում սեպտեմբերին իսկական շահումների բում է։ 2 նորակառույց բնակարան ու 4 գժական մեքենա, իսկ օրական 1 միլիոնն արդեն հաշվի տա։ Մնում է ակտիվացնես, արի Աջարաբեթ ու օրը մի անգամ բախտդ փորձի անվճար։ Աջարաբեթ.am միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ, եթերում 24-ի հարցազրույցն է։ Տաղավարում զրուցելու եմ էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Խաչատրյան, եւ շնորհակալ եմ մեզ մոտ գալու համար, պարոն նախարար։ Սկսենք կորոնավիրուսի տնտեսական հետևանքներից, հասկանանք ընդհանուր առմամբ ինչպիսի վիճակում ենք այսօր։ Վաղը կհրապարակվի օգոստոս ամսվա արդյունքներով տնտեսական ակտիվության ցուցանիշը։ Մենք գիտենք, որ հուլիս ամսվա արդյունքներով արդեն որոշակի կանխատեսումներ կան, թե տարին ինչպես կավարտվի։ Կենտրոնական բանկը վերջերս հրապարակեց իր կանխատեսումը։ Կառավարությունն ունի իր գնահատականները, երևի 2020 թվականը կավարտվի 5-5.5% նախորդ տարվա նկատմամբ նվազ ցուցանիշներով, որը մեր կարծիքով եւ մեր գնահատմամբ շատ համապատասխան է այն իրավիճակին, որ մենք ունեցել ենք նախորդ ամիսների ընթացքում։ Ունեցել ենք ոլորտներ տնտեսության մեջ, որոնք առավել մեծ չափով են տուժել, եւ ունեցել ենք ոլորտներ, որոնք որ ոչ ուղղակի, բայց անուղղակի չափով ազդեցություն են կրում։ Համապատասխանաբար եւ արձագանքի միջոցները կառավարության ուղղված են եղել հատկապես շատ տուժած կամ առավել խոցված ոլորտներին աջակցություն ցուցաբերելու հարցերով։ Մենք վերջերս որոշումներ կայացրեցինք 22-ին, որ էֆեկտիվորեն ըստ էության 3 է ուժի մեջ մտել, կայացրեցինք վերջին որոշումը կառավարության, որը ուղղված էր հատկապես զբոսաշրջային ոլորտի, որը համարվում է ամենախոցված, ամենատուժած ոլորտներից մեկը, 4 հիմնական գործունեության ուղղություններով, որոնք են հյուրանոցները, հանրային սնունդը, զբոսաշրջային գործակալությունները եւ այն տրանսպորտային ծառայությունները, որոնք որ կամ կազմակերպությունները, որոնք ծառայություններ են մատուցում այդ հատկապես այդ թիրախային խմբերին, ընդունեցինք որոշում, որով պետք է աջակցենք տրանսպորտային ծառայություն մատուցողներին։ Մեկ շաբաթ 10 օր, գուցե 10 օր առաջ սկսեց գործել մյուս կարևոր որոշումը 23-րդ միջոցառումը կառավարության, որը մյուս 3 ոլորտներին աջակցում էր հանրային սննդի, զբոսաշրջային գործակալությունների եւ նաեւ հյուրանոցային տնտեսությունների։ Երկու դեպքում տարբեր են աջակցության մեխանիզմները, բայց երկուսի նպատակն նույնն է՝ աջակցել այս կազմակերպություններին, որպեսզի այս դժվարին ժամանակները հաղթահարեն։ Մեկ ցուցանիշ եմ ուզում ասել, այդ կապակցությամբ նշված 4 ոլորտներում նախորդ տարվա համեմատությամբ այս ամիսների ընթացքում նվազումը ավելի քան 40% է։ Իսկ ոլորտներ կան, որտեղ նվազումը 70%-ը գերազանցում է։ Նույն տրանսպորտային կազմակերպությունները, որոնք ծառայություն են մատուցում զբոսաշրջային ոլորտին առնչվող հատվածում, իրենց նախորդ տարվա օգոստոս-հուլիս ամիսների նկատմամբ գտնվում են 25-30% տնտեսական ակտիվության մակարդակում։ Հետևաբար կառավարության աջակցությունը շատ ժամանակին եւ տեղին է եւ առանց այդ աջակցության այս կազմակերպություններն այս շատ դժվարին ժամանակները իրենց համար հաղթահարել հավանաբար չեն կարող։ Մենք թվերով կարող ենք խոսել, որքան գումարի աջակցություն է տրամադրվել այս ընթացքում կառավարության այս հակաջգնաժամային միջոցառումների։ Ես կառանձնացնեմ մի քանիսը, ոչ բոլորին կանդրադառնամ, որովհետև մեր ժամանակը հավանական է բավարար չի լինի բոլորը բարձրաբանելու համար, բայց բնույթով կտարբերեմ մի քանի հիմնական ուղղություններ։ Մենք հիշում եք դրամաշնորհային աջակցություն ցուցաբերեցինք այն կազմակերպություններին սկզբի ամիսների ընթացքում հատկապես, որոնք որ չէին կրճատել աշխատատեղերի եւ աշխատավարձի ֆոնդերը։ Դրանք 5-րդ, 18-րդ եւ 21-րդ միջոցառումներն էին։ Եվ այդ 3 միջոցառումների շրջանակներում կառավարությունը 7 միլիարդ դրամ, մոտավոր թիվ եմ ասում, շատ չի տարբերվի, 7 միլիարդ դրամի կարգի գումար դրամաշնորհի եղանակով հատկացրեց բոլոր այդ կազմակերպություններին, որոնք պահպանել էին աշխատատեղերը, պահպանել էին աշխատավարձի ֆոնդերը։ Ունեցել ենք 3-րդ միջոցառումը, որը արտոնյալ վարկավորում էր նշանակում ընդհանրապես փոքր բիզնեսի համար, այնտեղ մենք ունենք սահմանափակում 500 միլիոն դրամը չգերազանցող իրացման շրջանառությամբ կազմակերպությունների համար։ Այդ շրջանակներում վարկավորեցինք մոտավորապես 9 միլիարդ դրամ միջոցներ։ Այստեղ առանձնահատկությունը կայանում էր նրանում, որ ոչ միայն որոշակի ժամանակահատվածում ծախսն է
ըստ էության չերևացող ձևով կրում կառավարությունը, այլ վարկային ռեսուրսներն է հատկացնում կառավարությունը։ Եվ ունեինք առաջին միջոցառումը, որի շրջանակներում նորից հատկապես արագ աջակցություն, ֆինանսական աջակցություն ցուցաբերելու նպատակով վարկավորում էինք իրականացրել, զգալի թվով կազմակերպություններ, որոնք որ օգտվեցին կառավարության տոկոսային սուբսիդավորման աջակցության եղանակներից, եթե ես միայն սուբսիդավորվող տոկոսների չափը նշելու լինեմ, ապա այս տարվա կտրվածքով մոտավորապես 3 միլիարդ դրամը գերազանցող գումար միայն տոկոսների սուբսիդավորմանը կողվի։ Երկրորդ տարի այդ միջոցառումը կշարունակվի, որովհետև վարկի ժամկետները բավականաչափ երկար են, 24 ամիս եւ ավելի երկար տևողությամբ ստացված վարկեր են դրանք արտոնյալ տոկոսներով, բայց վերջին միջոցառումների մասին խոսեմ, նորից 23-րդ միջոցառումը, որով մենք աջակցում ենք զբոսաշրջության ոլորտին առնչվող իմ թվարկած հանրային սնունդ, հյուրանոցներ եւ ծառայություններ զբոսաշրջային մատուցող կազմակերպություններին, այդտեղ թվով 1000-ը գերազանցող շահառուներ այս պահին արդեն երկրորդ ամսվա արդյունքներով գրանցվել են որպես շահառու եւ մենք հուլիս ամսվա արդյունքներով այդ կազմակերպություններին հատկացրել ենք մոտ 530 միլիոն դրամ դրամաշնոր, երրորդ կամ չորրորդ աշխատատեղի աշխատավարձ ըստ էության։ 25-րդ միջոցառման առնչությամբ կարծում ենք, որ հանրագումարով, որը երկու մասով պետք է վճարվի, որովհետև երամսյակային վճարումներ են լինելու, մենք հանրագումարով երևի 250 միլիոն դրամ կուղղենք այդ կազմակերպությունների վարկերի տոկոսները սուբսիդավորելու կամ իրենց փոխարեն վարկի տոկոսների մի մասը վճարելու։ Դրա մի մասը համապատասխանաբար այս տարվա ընթացքում, մի մասը եկող տարվա առաջին եռամսյակի ընթացքում, որովհետև այս աջակցությունը շարունակվելու է մինչև 2021 թվականի մարտ ամիսն ներառյալ։ Իսկ ունենք թիվ, թե որքան տնտեսվարող է օգտվել այս ծրագրերից։ Ինչպես նշեցի, 23-րդ միջոցառման շահառուները 1050 արդեն գրանցված մոտավորապես, բայց մի կարևոր առանձնահատուկ բան ասեմ այստեղ, այն կազմակերպությունները, որոնք իրավունք ունեն ըստ պետական եկամուտների կոմիտեի տվյալների բազայի դիմել եւ ստանալ այդ աջակցությունը, ավելի շատ են, իրենք 1250-ի չափ են մոտավորապես։ Այն 200-ը, որ իրավունք ունեն, դեռ չեն դիմել, հնարավոր է որ կշարունակեն դիմել եւ մենք կարծում ենք, որ այստեղ մի ուրիշ կարևոր առանձնահատկություն էլ կա։ Անկամ այն դեպքում, եթե կազմակերպությունները անցյալ ամսվա տվյալներով շահառու չէին որակվում, որովհետեւ օրինակ աշխատողներին կրճատել էին ավելի քան եւ ունեին երկու աշխատակից, ոչ թե 3, որը 23-րդ միջոցառման համար նվազագույն պահանջներ, որ պետք է ունենան, եթե եւս 1-2 աշխատող ընդունեն աշխատանքի այդ չափանիշներին բավարարեն, կարող են այդ ամսվանից դառնալ շահառու։ Այսինքն մենք հաջորդ ամիսների ընթացքում կարող ենք նկատել աճ։ Իսկ 25-րդ միջոցառման շրջանակներում, քանի որ սրանք կազմակերպված են տրանսպորտային ծառայություն ունեցող զբոսաշրջության ոլորտի կազմակերպություններ են, մեր մոտավոր գնահատականներով կարող է 7 տասնյակ կազմակերպություններ լինեն։ Պարոն նախարար, 19-րդ միջոցառումը իրականացվում զրոյից բիզնեսի ստեղծում մի փոքր զարմանալի է, որ մենք մտածում ենք այս ռիսկային իրավիճակում կարող է որևէ մեկը գնալ այդ քայլի, բիզնես ստեղծել, նաև ներդրում անել, բայց միգուցե կան նաև այդպիսի մարդիկ։ Ինչպիսի արդյունք է ապահովել այս միջոցառումը, եղել են մարդիկ, ովքեր իսկապես խիզախել են այս օրերին սկսել բիզնես, տեսնելով հեռանկար այդ բիզնեսի զարգացման համար։ Իրականում ամենակարևոր հարցերից մեկն է մեզ համար, որովհետև նախարարությունը իր կանոնադրական ընդհանրապես իր հիմնական խնդիրների շարքում ունի փոքր բիզնեսին աջակցելը, իսկ սկսնակ բիզնեսին խրախուսելը, որ վերցնեն այդ ռիսկերը, բայց ոչ միայն խրախուսելը, որովհետև մենք այնտեղ ավելի դժվար խնդիր ենք ձևակերպել մեր առջև եւ պետք է ուղեկցենք։ Այսինքն առաջինը բոլոր նրանք, ովքեր ունեն ձեռնարկատիրական գաղափարներ, դիմում են կառավարության ծրագրի եւ ստանում գիտելիքներ, բիզնես գիտելիքներ, որը շատ կարևոր է։ Մենք այսօր ունենք թվով 250 դիմորդներ, ովքեր մասնակցում են արդեն սկսված դասընթացներին։ Այդ դասընթացները 40 ժամ տևողությամբ, 20 օր ընդհանուր առմամբ, դասընթացները, որոնց շրջանակներում Հայաստանի լավագույն մասնագետները, բիզնես խորհրդատվության ոլորտի լավագույն մասնագետները շեշտում են այդ փոքր խմբերում, որտեղ մասնակիցները 14-15 հոգի են, այսինքն զուգահեռաբար մենք այսօր ունենք կարծեմ 16 կամ 17 խումբ, որոնցից երկուսն է միայն, որ այդ 40 ժամն արդեն ավարտել են։
Մնացած բոլորը ընթացքի մեջ են, այսինքն երբ որ խումբը ձևավորվում է, համապատասխան մասնագետների ժամանակն ազատվում է, հաջորդ խումբը սկսում է գործել եւ այդ բոլոր անձիկ, ովքեր ինչպես դուք ասացիք, խիզախել են ընտրել բիզնես սկսելու ճանապարհը, ստանում են բավականաչափ կայուն գիտելիքներ իրենց անհրաժեշտ ճանապարհը հետագայում անցնելու համար։ Ինչ է նախատեսվում դրանից հետո։ Դրանից հետո նախատեսվում է, որ արդեն նորից ձևավորված փոքր հանձնաժողովները, որտեղ կլինեն կոմպետենտ մարդիկ, կդիտարկեն ավարտած այդ փուլն անցած դասընթացները ամփոփած մասնակիցների գաղափարները ծրագրային տեսքով, որովհետև բիզնես ծրագիրը շատ կոնկրետ պահանջների պետք է բավարարի, եւ եթե այդ քննարկումը հանձնաժողովների կողմից հաստատի, որ գաղափարները կարող են իրագործվել, կառավարությունը կաջակցի, որ նրանք ստանան արտոնյալ վարկային ֆինանսավորում։ Կնշանակի առանց գրավային ապահովման, եւ սա ինչու է այդպես, որովհետեւ մենք ուրիշ որ խնդիր ենք նաեւ լուծում, մեր մասնակիցների գերակշիռ մասը Երևանից դուրս Հայաստանի մարզերում բնակվող մարդիկ են, մենք մեր առջև խնդիր ենք դրել առաջնահերթորեն օգնել մարզերում բնակվողներին։ Եթե կան Երևանի բնակիչներ մասնակիցների կազմում, դրանք այնուամենայնիվ են մարդիկ են, ովքեր բնակվելով Երևանում մասնակցում են դասընթացներին, որ իրենց բիզնես գաղափարներն իրագործեն մարզերում։ Եվ մենք վստահ ենք, որ արդեն 30 մարդ կա, ովքեր որ ավարտել են այդ երկու խումբը, այդտեղից կծնվեն առնվազն 20, ես չեմ կասկածում, որ առնվազն 20, իսկ այն հաջորդ եկող 150-ը, որ մոտավորապես կամ 200-ը, որ հիմա ընթացքի մեջ են, եւս ոչ պակաս քան 100 այնպիսի գաղափարներ կրողներ, մարդիկ, ովքեր կարող են իրենց բիզնեսն իրականացնել կառավարության ֆինանսական աջակցությամբ։ Մենք մինչև տարեվերջ անկասկած կունենանք առնվազն 130 սկսնակներ, ովքեր ոչ միայն այս դասընթացներն անցնելով 10-րդ միջոցառման աջակցությունից օգտվելով պատրաստ կլինեն այդ կյանքին, այլև կունենան կառավարության ֆինանսական աջակցություն իրենց գաղափարը իրականացնելու համար։ 10 միլիոն դրամ արտոնյալ տոկոսով վարկավորվող դրամային միջոցներ 5 տարի ժամկետով։ Մթերման կազմակերպման գործընթացին գանք։ Հիմա գյուղատնտեսության ոլորտը արդեն էկոնոմիկայի նախարարության պատասխանատվության տակ է, պարոն նախարար։ Այս պահին մենք լրջագույն խնդիր ունենք խաղողագործների հետ, խաղողի մթերման հարցում, տեսեք նախկինում պետությունը հատուկ ուժեր կիրառում, որպիսի գինեգործներին եւ կոնյակագործներին ստիպի, որպիսի խաղողի մթերում իրականացնեն խաղողագործներից։ Ձեր իշխանության օրոք այս պրակտիկան վերացել է, բայց արդյունքում խնդիրը շարունակում է մնալ անգամ նախորդային խաղողագործների բողոքի ակցիա թեմայի վերաբերյալ։ Ինչ է արվում այս ուղղությամբ, որ երկու կողմն էլ գոհ մնա, եւ խաղողագործները չտուժեն, իրենց բերքը մթերվի, բերքը չփչանա, եւ նաեւ գինեգործները ու կոնյակագործները այս դեպքում։ Շատ կարևոր հարց եք տեսնում, բայց ես ուզում եմ այդ խնդիրը մի քիչ լայնացնել, որովհետեւ տեսեք ինչ է կատարվում։ Իրականում այն արտադրողները, որոնց դուք նշում եք, իրենց արտադրանքի ավելի քան 80-90%-ը արտահանում են Հայաստանից դուրս։ Եվ թե կոնյակի, թե գինու դեպքում արտադրանքի իրացումը մեծապես կախված է նաև հանրային սննդի կազմակերպությունների գործունեությունից։ Դա այդպես է թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս։ Կորոնավիրուսը համապատասխանաբար ուղիղ չի ազդել այդ ոլորտի վրա, բայց անուղիղ ձևով ազդել է, որովհետև ամբողջ աշխարհով հանրային սննդի ոլորտում գործող կազմակերպությունների գործունեությունը կամ սահմանափակվել է, կամ նվազել են այդ ծավալները։ Եվ նվազել է նաև այդ արտադրանքի իրացումը, վաճառքը, եւ համապատասխանաբար նաև մեր արտահանման ծավալները։ Մենք ունենք օպերատիվ տվյալներ, առանձին կազմակերպությունները իրենց վաճառքների մինչև 30-40% են կորցրել։ Հիմա երբ կազմակերպությունը 2020 թվականի ընթացքում չէր կարողանում վաճառել որքան որ պլանավորել էր, չէր կարողանում ունենալ դրամական բավարար միջոցներ, իր համար երկու խնդիր էր միանգամից առաջանում։ Այն, որ իր բնականon գործունեությունը շարունակելու համար դրամական միջոցները կարող էին անբավարար լինել, եւ երկրորդ, որ արդեն սպասվող խաղողի մթերումների ժամանակ իրենք կարող է ֆինանսական միջոցներ չունենային անհրաժեշտ խաղողը գնելու համար։ Եվ մենք ինչ արեցինք։ Մենք հասկանալով, որ դա լրջագույն խնդիրներ է առաջանալու, աննախադեպ, շեշտում եմ, աննախադեպ արտոնյալ վարկային պայմաններ ենք առաջարկել։ Առաջարկել ենք 2 տարի ժամկետով անտոկոս վարկ են կազմակերպությունների համար, որոնք կգնեն խաղող, վերամշակող կազմակերպությունների համար,
2 տարի ժամկետով 3 միլիարդ դրամ առավելագույն սահմանաչափով, որը նույնպես անցյալում չի եղել։ Նախորդ տարի օրինակ երբ որ գործում էր այս ծրագիրը 1.2 միլիարդ դրամ էր, եթե ես չեմ սխալվում, մեկ անգամ մենք գարնանը դա ավելացրել ենք մինչև 1.8, դարձրեցինք 3։ Արտոնյալ ժամանակահատված ենք տվել 6 ամիս, որպեսզի կարողանան խաղողի սպիրտը արտադրել, եթե դա պետք է վաճառվի որպես սպիրտ վաճառել, այդ միջոցները հետ բերել, ստանալ իրենց վաճառքների դիմաց որոշ տրամական միջոցներ, նոր մարել բանկերի նկատմամբ ունեցած վարկերը։ Մի կարևոր բան ենք արել, հասկանալով, որ գուցե վերամշակող կազմակերպությունները, որոնք խաղողի հիմնական գնորդն են, իրենք չեն միակ կարևոր գնորդը, այլ նաև այն մեր կազմակերպությունները, որոնք կարող են խաղող գնել, պահպանել, տեսակավորել, փաթեթավորել, արտահանել որպես խաղող, իրենց համար նույնպես հատուկ աջակցություն առաջարկեցինք, մեկ շաբաթ առաջ ընդունեցինք այդպիսի որոշում եւ այնտեղ էլ նորից արտոնյալ պայմաններով 9 ամիս ժամկետով, որտեղ դա շրջանառու միջոց է, խաղող բնականաբար հիմա գնվելով, պայստավորվելով պետք է վաճառվի եւ հավանական է, որ եկող գարնանը արդեն վերջին քանակությունները կվաճառվեն եւ ֆինանսական միջոցները կստացվեն, այդ կազմակերպությունների նույնպես առաջարկեցինք անտոկոս վարկեր։ Ունենք օպերատիվ տվյալներ այսօրվա դրությամբ, որովհետեւ մենք պատկերացնենք ինչ է ներկայացնում, ինչու են խնդիրները խտանում այս օրերի ընթացքում, որովհետեւ խաղողի մթերումը ինքը այդ մեծ քանակությունների պայմաններում տևում է ընդամենը 2 շաբաթ։ Այսինքն սկսվում է սրանից 1 շաբաթ առաջ, ավարտվում է սրանից 1 շաբաթ հետո, մոտավորապես մենք գտնվում ենք մեջտեղում այսօր։ Անցած տարի ընդհանուր առմամբ 160 քանի հազար տոննա խաղող է մթերվել։ Եվ այս օրերին ես թվերն էի նայում, մթերված է եղել ընդհանուր տարեկան մթերումների քանակի կեսը։ Նույնիսկ դա նշանակում է, որ գտնվում ենք մեջտեղում։ Այսօր արդեն մենք ունենք մոտավորապես 70,000 տոննա, եթե այսօրվա թվերը նույնպես հաշվենք, 70,000 տոննա գնված խաղող, ինչը նշանակում է, որ չնայած առանձին դժվարություններին, ընդհանուր առմամբ մենք կարողանում ենք ոչ թե պարտադրանքի կամ տարբեր բանակցությունների եղանակով, այլ մեր առաջարկած խրախուսող խթանող մեխանիզմների արտոնյալ վարկավորման եղանակով ապահովել գնորդի եւ վաճառողի բնականոն հարաբերությունների իրականացումը։ Մի դժգոհություն իհարկե կա։ Նախորդ տարվա համեմատությամբ խաղողի գները ավելի ցածր են։ Մթերողները պատրաստ են գնել այդ քանակությամբ խաղող, բայց պատրաստ են վճարել մի քիչ ավելի ցածր, քան նախորդ տարի են վճարել։ Դժգոհություն է առաջացնում առանձին գնորդներ վճարում են նույնիսկ նախորդ տարվանից բարձր։ Կազմակերպությունների անուններ չեմ տա։ Որոշ կազմակերպություններ գնահատում են մոտավորապես նույն գներով ոնց որ նախորդ տարի, իսկ կազմակերպություններ կան, որոնք գնում են նախորդ տարվա գնից 10-15 դրամով ավելի ցածր արժեքով։ Իհարկե որոշակի որակական հատկանիշներ կամ չափորոշիչներ կիրառելով։ Եթե խաղողը շատ բարձր որակի է, վճարում են բարձր գին, եթե հիմնականում շաքարի պարունակության հարցն է, մենք այստեղ երկար ճանապարհ ունենք անցնելու։ Գիտեք, եթե օրինակ խաղող վաճառողի համար, գյուղացու համար դժվար է գնահատել, թե իր վաճառած խաղողի շաքարայնությունը որքան է, եւ եթե վաճառքի կետում նրան ասում են, որ շաքարայնությունն այնքան է, որ պետք է վճարվի օրինակ 135 դրամ, ոչ թե 145 դրամ, այդ չհասկացվածությունը շարունակում է մնալ։ Մենք շարունակելու ենք իհարկե այս մթերման խիտ օրերը կանցնեն, կքննարկենք, թե ինչպես անենք, որ եկող տարի լինի ավելի սահուն, ավելի հարթ, բայց կարծում ենք, որ հիմնական խնդիրը դեռ իհարկե չի ավարտվել ամբողջ ընթացքը։ Չեմ ուզում ժամանակից առաջ ընկնելով գնահատականներ տալ, բայց մենք ընթացքին հետևելով հույս ունեմ, որ կարողանում ենք առաջացող հիմնական խնդիրները կառավարել։ Խնդիրները բազմաբնույթ կարող են լինել։ Եթե մենք խոսում ենք շուկաներում պահանջարկի նվազման մասին, գինու կոնյակի արտադրանքի իրացման քանակությունների կրճատման մասին, կարող են լինել օբյեկտիվորեն այնպիսի իրավիճակներ, երբ որ մեր արտադրողները չկարողանան մթել այնքան շատ, որքան որ դրա սպասումը կա, բայց մեխանիզմները պետք է զարգացնենք այնպես, որ եթե առաջանում են նման իրավիճակներ, կարգավորումները շահեկան լինեն թե գյուղացու համար եւ թե կազմակերպության, որ մթերող կազմակերպությունն է եւ վերամշակող կազմակերպությունն է նրա համար։ Այս մեխանիզմները դեռևս բավականաչափ զարգացված չեն։ Եվ մենք այդտեղ անելիք ունենք, ընդ որում մենք նաև գտնվում ենք որոշակի քննարկումների մեջ, մինչև տարեվերջ ես կարծում եմ, որ մենք եկող տարվա համար որոշակի բանաձևեր կառաջարկենք,
որոնք որ նպատակ են ունենալու ավելի սահուն դարձնել խաղողի մթերումների ընթացքը ընդհանուր առմամբ։ Ժամանակին նախկին կառավարությունները սերմացու էին բաժանում գյուղացուն։ Ներկա կառավարությունը հրաժարվել է այս պրակտիկայից, հիմնավորելով, որ սրանում կան բազմաթիվ կոռուպցիոն ռիսկեր եւ այլն։ Բայց խնդիրը, պարոն նախարար, չի վերացել, մենք ինքնաբավության խնդիր ունենք, դա շարունակում է մնալ։ Եթե մի բան դուրս է գալիս, դրա փոխարեն մենք ինչով ենք լրացնում եւ ինչ է արել այս ընթացքում, այս հարցով էկոնոմիկայի նախարարությունը։ Մենք այդտեղ երկու խնդիր ունենք։ Մեկը տեղական արտադրության սերմացուի առաջարկն է շուկայում, մեկը առհասարակ որակյալ սերմացուի արկայությունն է շուկայում։ Տեղական առաջարկը մեր շատ քիչ է, որպեսզի մենք կարողանանք բավարար քանակ ունենալ որակյալ սերմացուի, համապատասխանաբար այս տարի իրականում այդպիսի մի ծրագիր կա պետական աջակցությամբ, որը պետական սերմ արտադրող կազմակերպություններ գրեթե չունեն։ Այսինքն ունենք, բայց նրանց քանակային առաջարկը շուկայում ընդհանուր առմամբ այդքան մեծ չէ, որ իրենք ընդհանուր եղանակ ստեղծեն։ Համապատասխանաբար մասնավոր կազմակերպություններն են, որ պետք է շուկային ապահովեն, առաջարկեն երաշխավորված որակի սերմացու, բարձր որակի սերմացու։ Շատ կարևոր հարց եք նշում, մեր բոլոր քննարկումները ցույց են տվել, որ Հայաստանում 1 հեկտար ցորենի ցանքատարածությունը կարող է միջին հաշվով ապահովել 18 ցենտներ կամ 1.8 տոննա ցորեն, ըստ միջին վիճակագրության, որը անբավարար արտադրողականություն է։ Եկեք նորից խոսենք գյուղատնտեսության ամենակարևոր խնդրի մասին, որը արտադրողականության հարցն է։ Ինչպես անել, որ այդ արտադրողականությունը բարձրանա։ Նախկինում հենց դրա համար էր արվում, որ բարձրանար, բայց որը չբարձրացավ։ Հարցերից մեկն է, եւ եթե գյուղացին պահում է իր տարվա բերքից որոշ քանակություն պարենային ցորեն է իրականում հաջորդ տարի նորից ցանելու համար, որոշ դեպքերում հասկանալով, որոշ դեպքերում լավ չպատկերացնելով, արդեն կանխորոշում է իր եկող տարվա վատ արտադրանքը, որովհետեւ չի կարող պարենային ցորենը ցանվելով բավարար քանակությամբ բերք ապահովել հաջորդ տարվա համար։ Պետք է սերմը փոխվի, որակյալ սերմ պետք է օգտագործվի։ Եվ մենք դա հաշվի առնելով փորձնական մի ծրագիր ենք անում այս տարի, ոչ թե սերմացու ենք բաժանում գյուղացիներին, այլ ասում ենք, որ այն դեպքում, եթե մասնավոր կազմակերպությունը կգտնի իր գնորդին, այսինքն գնորդ գյուղացին պետք է վստահի իր մատակարար մասնավոր կազմակերպությանը։ Եվ իրենք կպայմանավորվեն, որ վաճառում է որակյալ սերմացու, կլինի ներկրված կամ տեղական արտադրության, որը արժեքով ավելի բարձր է կամ պարենային ցորենը, եւ գյուղացու համար կառաջացնի լրացուցիչ ծախսեր, մենք այդ լրացուցիչ ծախսերի զգալի մասը կվերցնենք մեզ վրա։ Օրինակով ասեմ, եթե գյուղացին այսօր ցորեն ցանելու լիներ եւ գնար շուկայից պարենային ցորենը գնելու, որ 100 դրամ կարժենար կամ 110 դրամ կարժենար 1 կիլոգրամը, ապա նա համեմատելու բան ունի, որովհետեւ որակյալ սերմացուն արժի 220։ Եվ մենք ասում ենք, եթե նա կորոշի 220 դրամանոց ցորենը գնել իր ցանքատարածությունը որակյալ սերմացու ցանելու համար, ապա այդ 220 դրամի 70 դրամը կտա կառավարությունը եւ ինքը կվճարի 150, չի վճարի 110, ինչպես կվճարի, եթե ձեռ բերեր ցածր որակի սերմացու, ցածր որակի ցորեն, կվճարի 40 դրամ ավել, բայց կունենա 2 անգամ ավելի բարձր բերք։ Այսինքն իր շահույթները այդ 1 հեկտար ցանելուց ոչ թե կլինեն 40%-ով ավել, այլ կլինեն 2 անգամ ավելի բարձր, քան կլինեին, եթե նա օգտագործեր վատ որակի ցորեն։ Մենք սա ենք ըստ էության դեր մեր որոշման հիմքում եւ կառավարությունը այս տարի փորձարկում է։ Հայտարարել ենք նաեւ, որ եթե հաջող ընթացք լինի եւ արդյունքները լինեն գոհացուցիչ, հատկապես մեր գյուղացիական տնտեսությունների համար, իսկ մենք հետևելու ենք այդ արձագանքին, որովհետեւ մենք հիմա ունենք բոլոր տվյալները, թե ով ում որքան է վաճառել, որովհետեւ անվանական է լինելու այդ վաճառքների դիմաց կառավարության հատուցումը վաճառողի։ Այո։ Այդ տվյալները, երբ որ մեզ հայտնի կլինեն եւ մենք կտեսնենք, որ բավականաչափ դրական արձագանք է եղել, եկող տարի գուցե մի քիչ ավելի բարելավված եղանակով ծրագիրը կկրկնենք։ Կա doing business հասկացությունը կամ այլ կերպ ասած վարչարարության պակասեցում։ Նախկինում, որը սիրում ենք ասել կոռուպցիոն համակարգեր, մարդիկ կամ տնտեսվարողները այս վարչարարության խնդիրը
փորձում էին պակասեցնել կամ լուծել կոռուպցիայով։ Հիմա այդ կոռուպցիան չկա, դա շատ լավ է, բայց միևնույն ժամանակ բողոքներ կան, որ այդ բյուրոկրատական քաշքշուկները ամեն դեպքում շատ են եւ դա լուրջ նեղություն է տալիս իրենց գործունեությունը ծավալելու համար եւ անգամ թույլտվությունները որոշ դեպքերում այնքան շատ է դրանց ստանալու վարչարությունը, որ կամ վերջում չեն ստանում կամ ուղղակի հոգիները դուրս է գալիս այդ թույլտվությունները ստանալու համար։ Ինչ է արվում այս իսկապես վարչարության բեռը նրանց վրայից կրճատելու համար, ինչ է անում էկոնոմիկայի նախարարությունը հիմա։ Հարցը, որի մասին խոսում եք, ըստ էության համաշխարհային բանկի գնահատման մեթոդաբանությամբ ինչի եմ դա շեշտում, որովհետև կարևոր է թե ոչ միայն մենք ինչպես ենք վերաբերում այդ հարցի պատասխանին, այլև թե աշխարհը ինչպես է վերաբերում այդ հարցի պատասխանին։ Առանձնացնում են 10 հիմնական կետեր, որտեղ սովորական բիզնես վարող մարդը առնչվում է պետական կառավարման մարմիններին եւ կախված նրանից, թե ինքը որքան շատ ժամանակ եւ որքան շատ ֆինանսական միջոցներ է ծախսում այդ հարաբերություններում, գնահատում է բիզնես վարելը պարզ է, թե բարդ է։ Այսինքն, այդ ձեռներությամբ զբաղվելը, գործարարությամբ զբաղվելը ճիշտ է կարգավորված տվյալ տնտեսական համակարգում, թե ոչ։ Այդ շփումներն են կազմակերպություն գրանցելը, հարկեր վճարելը, ներմուծում եւ արտահանում անելը, շինարարական թույլտվություններ ստանալը, էլեկտրաէներգիայի մատակարարման ցանցին միանալը։ Եթե կազմակերպությունը դատանում վեճ ունեցավ, այդ դատական վեճի տևողությունը եւ այն ծախսերը, որ կազմակերպությունը կկատարի այդ վեճը անցնելու համար, եւ ի վերջո եթե տուժող է, կհատուցվի իր պահանջները, կփոխհատուցվի իր պահանջների դիմաց, թե չէ։ Սնանկացման վարույթները, եթե կազմակերպությունն այնուամենայնիվ գնաց դժվարությունների, գնաց սնանկացման, հույս կա, որ այդ կազմակերպությունը իր պարտատերի նկատմամբ պարտավորությունները կկատարի կամ ընդհանրապես ֆինանսական առողջացման մյուս ճանապարհը կընտրի, թե չէ։ Վարկեր կարողանում է ստանալ, թե չի կարողանում։ Գույքի նկատմամբ սեփականության իրավունքների կարողանում է պարզ եղանակով գրանցել, թե չէ։ Մենք այս բոլոր ցուցանիշներից մի զգալի մասով ունեցել ենք շատ լավ արդյունքներ։ Օրինակ Հայաստանում գույքի նկատմամբ 2 տարվա ընթացքում նկատի ունեք, թե առհասարակ այս վերջին 3-4 տարիների ընթացքում Օրինակ սեփականության իրավունքների գրանցումը Հայաստանում տեղի ունենում շատ պարզ արագ, այսինքն կադաստրի կոմիտեի կողմից վարվող ընթացակարգերը բավականաչափ աշխարհի համեմատությամբ առաջադեմ են։ Նույն կերպ կազմակերպությունները Հայաստանում վարկեր ստանալու համար, եթե վարկեր է տրամադրել բանկը, այդ հարաբերությունը բավական կանոնակարգված է։ Ուրիշ բան, որ ոչ բոլոր ցանկացողներն են ստանում դա, սա հասանելիությանը չի վերաբերում, սա վերաբերում է նրան, որ եթե վարկ կստանալ այդ կազմակերպությունը, որքան պարզ եղանակով է այդ ամեն ինչը կազմակերպվում, եւ կան ցուցանիշներ, որտեղ մենք դժվարություններ ունենք։ Օրինակ, անցյալում ունենք հարկերի վճարման ցուցանիշի գծով բարդություններ, որովհետև համարվում էր, որ մեր հարկային մարմինների հետ շփումը եւ ժամանակատար է եւ ծախսատար, պարզ չեն այն կանոնները, որով հարկ վճարող շփվում է հարկային կառույցների հետ։ Հիմա ես մեկ ուրիշ բան ասեմ։ Օրերս համաշխարհային բանկը զեկույց է հրապարակել, որը ձեռները doing business չսա մի քիչ ուրիշ որակական գնահատում է, որ պարբերաբար կատարվում է տարբեր պետություններում եւ մի շատ կարեւոր առանձնահատկություն Հայաստանում բիզնեսով զբաղվող կազմակերպությունները այլևս հարկերի վճարումը չեն համարում խնդիր, չեն համարում, որովհետև այն ինչի մասին դուք նշեցիք, այսինքն կոռուպցիա կա, չկա, բարդացնում են իրենց կյանքը անհարկի թե ոչ, մարդիկ համարում են, որ հարկային եւ մաքսային ընթացակարգերը Հայաստանում այլևս խոչընդոտ չեն բիզնեսով զբաղվելու համար։ Սա չափազանց կարևոր առաջընթաց է, որ տեղի ունենում մեր կյանքում, տեղի ունենում որոշ դեպքերում աննկատ։ Գիտեք, երբ որ որևէ բան շատ էական բան դրական փոփոխության մեջ է, երբ որ տեսնում ենք, որ դա այդպես փոխվեց, ասում ենք, դա այդպես է պետքա լիներ։ Այո, այդպես էլ պետքա լինի, կառավարությունն էլ դա ասում եւ այլ կերպ լինել չի կարող։ Բայց մենք պարտավոր ենք գնահատել, որ այդ փոփոխությունները շատ էական փոփոխություններ եւ այլևս եթե որևէ մեկը Հայաստանում բիզնեսով է զբաղվում, կարող է համոզված լինել, որ հայցողական, այսինքն ում թույլ կտան, ում թույլ չեն տա, հարկերը վճարի կամ թույլ կտան չվճարի, այդպիսի բան չի կարող լինել։ Օրենքով կվճարես քո հարկերը եւ կարող ես վստահ լինել, որ քեզ համար երաշխավորված են մրցակցային այնպիսի պայմաններ, ինչպիսիք ցանկացած մեկի համար։ Հիշում եմ, որ վարչապետն ասում էր, մենք պետք է ստեղծենք բարձր արժեքներ։ Նկատի ունենալով, որ մեր հանքահունքային տնտեսությունը պետք է այնպես դիվերսիֆիկացնենք, որ տնտեսության զգալի հատվածը հիմնված չլինի սրա վրա։ Բայց 2 տարվա ընթացքում, պարոն նախարար, մենք տեսնում ենք, որ իրականում տնտեսության այս կառուցվածքում շատ բան չի փոխվել կամ գուցե ինչ-որ բան չի փոխվել։ Հիմնավոր եմ ինչու եմ այդպես ասում, որովհետև մեր խոշոր հարկատուների ցանկը 2 տարի առաջ էլ է նույնը
Եվ 2 տարի հետո էլ է նույնը։ Ինչ է անում այստեղ էկոնոմիկայի նախարարությունը եւ ինչ սպասել առաջիկայում։ Ինչ հայտարարել է կառավարությունը եւ ինչ բազմիցս շեշտում է վարչապետը, ունի շատ կարեւոր երկարաժամկետ նպատակ։ Հայաստանում գիտեք, որ բիզնես գաղափարները եւ բիզնես նպատակները ընդհանրապես չեն ձևակերպվում 1 կամ 2 օրվա համար։ Եթե որևէ մեկը որոշում է զբաղվել բիզնեսով, պլանավորում է առնվազն 10-15 տարվա կտրվածքով եւ շատ կարեւոր են այն քաղաքական ազդակները, որոնք որ ուղղվում են դեպի տնտեսության մասնավոր հատվածին։ Եթե մեկը այսօր պետք է սկսի իր բիզնեսը, ապա պետք է գիտենա, որ Հայաստանի տնտեսությունը եւ Հայաստանի կառավարությունը շատ ավելի շահեկան պայմաններ պետք է իրեն խոստանան առաջիկայում, եթե նա զբաղվում է բարձրարժեք, արդյունավետ գործունեությամբ։ Ինչ է անում էկոնոմիկայի նախարարությունը, որ դա տեղի ունենա, սկսվող եւ գոյություն ունեցող բիզնեսների համար։ Մենք հիմա մշակել ենք արդյունաբերության զարգացման ռազմավարություն, որ շուտով կառավարությունը կքննարկի եւ հավանության կարժանացնի, որտեղ հիմնական շեշտադրումը վերաբերում է տեխնոլոգիական զինվածության ճանապարհը վերցրած կազմակերպությունների աջակցության հատուկ մեխանիզմների։ Այսինքն, եթե որևէ գոյություն ունեցող կազմակերպություն կամ նոր ստեղծվող կազմակերպություն որոշում է ընտրել բարդ արտադրանք արտադրելու ճանապարհ եւ դրա համար իրեն անհրաժեշտ են էական ներդրումներ սարքավորումների տեխնոլոգիաների մեջ, ապա մենք աջակցելու ենք, որ դա տեղի ունենա։ Եվ այդպես 5 տարվա կտրվածքով, 10 տարվա կտրվածքով տեղի ունենալու են տրանսֆորմացիան, որ Հայաստանի ցածր տեխնոլոգիական տնտեսությունից անցում կատարենք դեպի բարձր տեխնոլոգիական տնտեսության։ Օրինակներ կան թե այսօր, թե կլինեն վաղը ավելի շատ։ Մենք ժամանակ չունենք բավականաչափ, որ օրինակներով խոսենք, բայց ես մի հարցում ուզում եմ վստահեցնել, որ այսօր արդեն այն ֆինանսական աջակցության գործիքները, որ կառավարությունը կիրառում է տնտեսական ճգնաժամի կորոնավիրուսով պայմանավորված հետևանքները հաղթահարելու ուղղությամբ, մենք այդ էլեմենտները ներ ենք դնում մեր աջակցության հիմքում։ Այսինքն այն կազմակերպությունները, որոնք ավելի շատ տեխնոլոգիական զինվածության հարցեր կբերեն իրենց օրակարգ, կստանան կառավարության ավելի մեծ աջակցություն եւ դա գնալով կավելանա։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ձեզ նույնպես շնորհակալություն։ Զրուցակիցս էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյանն էր։